Kitze Hayastan. Kitze Hayastan. Kitze Hayastan. New York Times Square հրապարակում անցած հայոց ցեղասպանության հիշատակի ամենամյա միջոցառմանը հայ համայնքի հետ ներկա էին նաև ազդեցիկ ամերիկյան սենատորներ եւ կոնգրեսականներ։ Սենատում դեմոկրատական կուսակցության ղեկավար Չակ Շումերն ընդգծեց հայերը եզակի հոգատարության տեր մարդիկ են։ Միգուցե նրանից է, որ հայ ազգն իր պատմության մեջ շատ դժվարությունների է հանդիպել։ Եվ ես ասում եմ, մենք երբեք չենք մոռանալու, երբեք ու երբեք։ Եվ դա մեր պարտքն է ոչ միայն հայ ժողովրդի առջև, այլև ողջ մարդկության առջև, ինքներս մեր առջև։ Չարիքը կոչել իր անունով ցեղասպանություն։ Սենատորը քննադատության ենթարկեց Սպիտակ տան նախկին և ներկա վարչակազմը հայոց ցեղասպանությունը չճանաչելու համար։ They say it's politics. Նրանք ասում են, թե դա քաղաքականություն է, ասում են, թե չեն ցանկանում դրանով Թուրքիային մեկուսացնել։ Ես դրան պատասխանում եմ, որ երբ խոսքը գնում է դաժանաբար սպանված 1.5 միլիոն մարդկանց մասին, քաղաքականության մասին խոսքն անտեղի է։ Մեծ եղերն այն հանցանքներից էր, որն ունի միայն մեկ անուն, և այդ անունն է ցեղասպանություն, իր ելույթում նշեց սենատոր Բոբ Մենենդեսը։ Նրա խոսքով պաշտոնական Անկարայի ժխտողական մոտեցումը և հայերի ոչնչացումը առաջին աշխարհամարտի պայմաններով բացատրելու փորձն անընդունելի են։ We refuse to see the truth. Մենք թույլ չենք տալու, որպեսզի ճշմարտությունը կոծկվի, փաստերը հերքվեն և պատմությունը խմբագրվի։ Մենք երբեք չենք մոռանալու հայոց ցեղասպանությունը, քանի որ պատմությունից դասեր քաղելու համար անհրաժեշտ է առաջին հերթին այդ պատմության փաստերին տիրապետել։ Հայ հոգևորական և համայնքային առաջնորդներից հետո Նյու Յորքի սրտում հնչեց Դելե Յամանը Էլի Բերբերյանի կատարմամբ։ Հավաքված հարյուրավոր հայերի նման Թերեզա Հակոբյանն եկել էր նույն պահանջով։ Պահանջում ենք, որպեսզի հայկական ցեղասպանությունը ճանաչվի վերջապես, արդեն 104 տարի չի ճանաչվում, և դա ուղղակի մեր ժամանակվա ամենադաժան ցեղասպանություններից մեկն է, որը պետք է ուղղակի ճանաչվի, և կոչ եմ անում։ Իր ելույթում սենատոր Շումերն ընդգծեց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրն այսօր, նաև հայ ժողովրդի վերածննդի օրն է։ Չէ՞ որ չնայած Օսմանյան կայսրության բոլոր փորձերի, կայսրությունն այսօր էլ չկա, իսկ հայերն այսօր էլ ապրում են ու շարունակում ոգեշնչել ամբողջ աշխարհին։ Մեկ տարի առաջ ամբողջ աշխարհը ծափահարում էր հազարավոր հայերի, ովքեր Երևանում փողոցներ դուրս եկան ժողովրդավարության պահանջով։ Այդ բողոքների առաջնագծում ուսանողներ էին երիտասարդ սերունդը, որն իր ապագան իր ձեռքը վերցրեց։ Ներկա էին հայ երիտասարդներ նաև Times Square-ում։ Դանիելն ու Դավիթը մեր հարցին, թե ինչու են եկել, միանշանակ պատասխանեցին՝ եկել են, որ ապագայում ցեղասպանություններ չլինեն։ Ամեն տարի պետական որ տանք, ասենք, որ պասին է, որ թուրքները մեզ սպանել ենք, ու մենք ուզում ենք, որ ինքը սենց հասկանան, որ… Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք։ Հասկանան ու…